Ողջույն։ Factortv-ում զրուցելու ենք հայազգային կոնգրեսի պատգամավորության թեկնածու Արման Մուսինյան հետ։ Բարձես, պարոն Մուսինյան։ Հայազգային կոնգրեսը ներկայանում է իբրև իրատեսական քաղաքականության կողմնակից ուշ, եւ մենք հիշում ենք, որ 2017-ի խորհրդանական ընտրությունում կոնգրեսը խաղաղության օրակարգով էր եկել, այն ժամանակ չանցակ խորհրդարան։ Հիմա հետաքրքիր է կոնգրեսը այս ընտրությունների ժամանակ ինչ ծրագիր է առաջարկում։ Պարզ էր, Լավրովի պլանին, այսպես ասած, հավանություն տալն էր այն ժամանակ ձեր հիմնական գաղափար Արցախի հարցով, ըստ էության տարածներ խաղաղության կամ այսպես կարգավիճակի խոստման կամ հանրաքվեի խոստման կամ հետաձգված կարգավիճակի դիմաց։ Հիմա դուք ինչպես եք տեսնում Արցախի ապագան այս պատերազմից հետո, ինչ կարող եք ասել։ Ես մի քիչ չէի համաձայն ձեր հարցադրման հետ։ Այո, մենք 2017 թվականին մասնակցեցինք խաղաղություն, հաշտություն, բարիդրացիություն կարգախոսով, որովհետև համարում ենք եւ կյանքը ցույց տվեց, որ դա ճիշտ դուրս եկավ, համարում ենք, որ Հայաստանի համար Ղարաբաղյան հանցի հանգուցալուծումը մոտենում է կրիտիկական պահի եւ Հայաստանի շահերից էր բխում Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորումը, որը երկրիամար նոր հեռանկարներ կբացեր։ Ցավոք, եւ այդ ժամանակվա իշխանությունը, նախկինները եւ հետագայում այսօրվա իշխանությունը ոչ միայն չփորձեցին լուծել այդ խնդիրը, ներկայ իշխանությունը ավելի հեռու գնաց։ Նա իր անպատասխանատու, անհերատես, չհաշվարկված քաղաքականությամբ եւ նաեւ ինչ որ պահի սադրիչ քաղաքականությամբ մեզ բերեց պատերազմի դուռ, որը Հայաստանին արժեցավ շատ թանկ։ Մենք հիմա ինչի՞ չէի համաձայնվում ասած այդ։ Մենք կրեցինք դաժան պարտություն եւ այսօր կանգնած են, այսօր Հայաստանը գտնվում է խորագույն ճգնաժամի մեջ։ Չի համաձայնում ձեր հարցի այն հատվածին, որ Լավրովյան պլան, կարգավիճակը, կարգավիճակի խոսման խնդիրը հետևյալն էր. հակամարտության հակամարտությունը հագեցել էր այդ պահին կար այդ առաջարկը։ Եվ քանի որ մենք բազմից նշել ենք, որ ժամանակն աշխատում է Հայաստանի ի վնաս, եւ հաջորդ առաջարկը ավելի վատը կարող է լինել, Հայաստանի շահերից բխում էր այդ կարգավորմանը գնալը։ Ահա, ինչը չգնացին, ոչ այն իշխանությունները, ոչ Սերժ Սարգսյանը եւ ոչ էլ հատկապես Նիկոլ Փաշինյանը, որը կրկնում եմ, ավելի սադրիչ քաղաքականության արդյունքում Հայաստանը տարավ այսպիսի արյունալի պատերազմ։ Շատ լավ։ Այդ պարագայում իրատեսություն բառը շատ գեղեցիկ է։ Դա նշանակում է պաթոսից, միֆերից զերծ քաղաքականություն իրական հաշվարկների վրա, քո ռեսուրսները հաշվարկելով, այն ժողովրդական բարերով ասած, քո ոդկը, քո վերմակի չափով մեկնելով, հա։ Հիմա եկեք հասկանանք այս պարագայում Արցախի հարցում Հայաստանը իրատեսական ինչ սպասելիքներ կարող է ունենալ։ Դուք շատ լավ գիտեք Արցախի հարցին լավատեղյակ մարդ որպես, անկախությունն է եղել այն մաքսիմալ ձգտվող գաղափարը, որ դրել են ժամանակի իշխանությունները, կտանք այդ 7 տարածները, դուք ճանաչեք Արցախի անկախությունը։ Եվ ինչ ստացանք դրա դիմաց։ Հայտնի է։ Հիմա իրատեսությունը ինչ է թելադրում։ Իրատեսությունը թելադրում է հետևյալը։ Առաջին, նախ Հայաստանում պետք է որպես առաջին քայլ ձևավորվի իշխանություն, որը առաջնորդվելու է հենց ձեր նշած իրատեսության սկզբունքներով։ Սա մեկ։ Սա չի կարող լինել ոչ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ոչ նախկինների այսպես ռևանշիստական փորձը իդեմս Ռոբերտ Քոչարյանի, որովհետև կրկնում եմ, ժամանակի փորձով ապացուցված է, որ նրանք եւ իրատեսությունը հակոտնյա բաներ են։ Երկրորդ, առաջին քայլերը, որ պետք է անեն, պետք է անի նոր իշխանությունը, դրանք հետեւյալներն են։ Նախ, երկրի ներսում ապահովել պետության լիարժեք կառավարելիությունը, մի բան, որ այսօր շատ ծանր վիճակում է։ Ձեզ մի պարզ օրինակ բերեմ։ Հայաստանն այսօր արտաքին գործերի նախարարություն չունի։ Չունի արտգործնախարար, եւ մենք երեք արդեն պաշտոնապես հաստատված
իմացանք, որ բոլոր փոխարտգործնախարարները ազատման դիմում են գրել։ Հիմա պատկերացնում եք, Հայաստանն այսօր այս ծանրագույն շրջանում է, որտեղ դիվանագիտական ճակատը պիտի լիներ ամենակարևորը, եւ այսօր ըստ էության արտաքին գործերի նախարարությունը կատվածար վիճակում։ Այսինքն, պետք է որպես առաջին քայլ ապահովել պետության լիարժեք կառավարելիությունը, բոլոր ինստիտուտների անխափան աշխատանքը, եւ երկրորդ, անմիջապես մտնել դիվանագիտական շփումների մեջ եւ ռազմավարական դաշնակից երկրի եւ կազմակերպությունների հետ մի կողմից, մյուս կողմից տարածաշրջանում դերակատարություն եւ ազդեցություն ունեցող երկրների հետ, որտիսի այդ թվում նաեւ Միսկի խմբի հետ, այդ թվում նաեւ Հարևան Իրանի հետ, այդ թվում նաեւ մեր հակառակորդ Ադրբեջանի հետ, որի հետ դեռ մենք լրջագույն կոնֆլիկտ ունենք լուծելու։ Խոսքը գնում է այն մասին, որ ի վերջո մենք պետք է ընդգրկվենք բանակցությունների մեջ, որպեսզի հասնենք Ադրբեջանի հետ զինված հակամարտության դադարեցմանը եւ նաեւ Արցախի կարգավիճակի եւ ապագայի ճշտմանը։ Բայց ոչ այդ, պետք է լուծվեն Հայաստանի սահմանային անվտանգության հարցերը, որոնք շատ հրատապ են եւ որով այսօր իշխանությունն ըստ էության չի զբաղվում։ Տեսեք, այսօր առավոտյան նորից լուր գնաց, որ հերթական գերին են վերցրել, ամեն օր Վարդենիսի, Սյունիքի, այսպես լեռներում նրանք ինչ որ առաջընթաց են, առաջ են գալիս, ինչ որ պաշտպանական բաներ են կառուցում, ահաբեկում են նախրապաններին, հովիվներին, երկրի իշխանությունը քարոզարշավ է անում, քարոշական հոլովակներում է նկարվում, իր ժամանակը տրամադրել է բացարձակապես այլ բանի։ Ըստ էության այսօր Հայաստանի իշխանությունը այդ հարցով չի զբաղվում բացարձակապես։ Հիմա այս նոր իշխանությունը պիտի զբաղվի դրանով։ Մնացած բոլոր քաղաքական կուսակցությունները ինչ որ կոնկրետ խոստումներ են տալիս։ Մենք այս պետք է անենք Արցախի հարցում, ոչ միայն Շուշին եւ այլն, դեռ ավելին մարդիկ կան առանց կրակոցի Նախիջևան են հետ բերում, կներեք, սա այն կեղծիկն է, սա այն աղբն է, որը 23 տարի ներարկել են մեր հասարակության մեջ, եւ նույնիսկ նոյեմբերի 10-ի դաժան պարտությունից հետո այս քաղաքական ուժերը ոչ մի դաշտ չեն քաղում։ Այն ճանապարհը, որ մեր ազգին տարավ փորձանքի, նրանք այսօր կրկնում են, փորձում են կրկնել երկրորդ անգամ, եւ փորձում են դրանով հայցել ժողովրդի վստահությունը։ Պարոն Լուսինյան, կոնկրետություն եմ խնդրում, երբ նախագահ Տեր Պետրոսյանը ասում է, որ 25 տարի առաջ իր բերած թեզն է կրկնում, որ Ղարաբաղի հարցում մենք չունենք դաշնակից։ Ես որպես լրագրող դրանից կարող եմ այսպեսի ենթադրություն անել, որ մենք պետք է հրաժարվենք մեր մաքսիմալիստական նպատակից, դա Արցախի անկախության ճանաչումն է։ Եթե հրաժարվում ենք դրանից, ապա ինչ ենք ակնկալում, արդյոք դա Արցախի Ադրբեջանի կազմում բարձր ինքնավարությունն է։ Դուք հիմա մտնում եք նորից դետալների մեջ, որը ես չէի ցանկանա, հիմա կբացատրեմ ինչու, բայց դեռևս 97 թվականին էլ Տեր Պետրոսյանը առաջ է քաշել, որ մեր նպատակն է Ղարաբաղը հայկական պահել, պահել Հայաստանի վերահսկողության ներքո։ Արդեն հետագա, եթե մենք այդ հարցը լուծենք, հաջորդ աստիճանը կլիներ, որ մենք մեր առաջ դնենք հաջորդ հնարավոր նպատակը, հնարավոր, ոչ թե ֆանտազիան կամ երազանքը, հաջորդ բնագիծը, դա կլիներ Ղարաբաղի անկախացումը, փաստացի մենք այն ձեռք էինք բերել որևէ շրջանում, բայց մենք այդ պահին պիտի ֆիքսեինք այդ բնագիծը, որը ցավոք հնարավոր չեղավ, որովհետև 98 թվականին եկան Հայաստանում ուժեր, որոնք ամբողջությամբ փոխեցին այդ տրամաբանությունը, Ղարաբաղյան քաղաքականությունը կառուցեցին կեղծիկների, կեղծ հայրենասիրության, սին հավատամքների վրա, ունենալով լրիվ անձնական նպատակներ, իսկ արդեն այս վերջին գործող Նիկոլ Փաշինյանի իշխանությունը դա կրկնապատկեց իր ավելի սադրիչ քաղաքականությամբ, որը հանգեցրեց այս արյունալի պատերազմին։ Հիմա հետ գանք այն հարցին, թե Ղարաբաղի հարցում հիմա ինչ նպատակ պետք է ունենա։ Որևէ քաղաքական ուժ, եթե այսօր ժողովրդին խոստանա Ղարաբաղի հարցում կոնկրետ
նվաճում ինքը խափի ժողովրդին։ Կոնգրեսը հայտնի է որպես քաղաքական ուժ, որ երբեք սուտ խոստում չի տվել։ Եվ նախագահ Տեր Պետրոսյանը իր հարցազրույցում ասաց, որպեսզի ես հասկանամ, թե ինչին է ունակ Հայաստանը, ինչ է հնարավոր անել, նախ ես պետք է գամ, իմանամ ներգրաված երկրների, նախ եւ առաջ Ռուսաստանի մտադրությունը։ Այս տարածաշրջանի նկատմամբ, հատկապես Ղարաբաղյան հարցում, մենք պիտի հասկանանք, ինչ հնարավորություններ է դեռ պահպանել Հայաստանը, որովհետև գիտեք, շատ ծանր հարված է ասվել մեր բանակին, տեսնում եք, դիվանագիտական համակարգը գրեթե կոլապսի մեջ է, մենք պիտի հասկանանք մեր տնտեսական, ռազմական, դեմոգրաֆիական, դիվանագիտական կարողությունները, որից հետո անկեղծորեն պիտի ժողովրդին բացատրենք, որ այս պայմաններում հնարավոր է սա։ Որևէ այլ ուժ, որը խոստանա հիմա կոնկրետ բան, խափելու է ժողովրդին։ Սա մեկ։ Ավելին, Նիկոլ Փաշինյանը նույնիսկ չի խոստանում, բայց նրա պատճառն ուրիշ է։ Նիկոլ Փաշինյանը ինքը չգիտի իր անելիքը։ Ինչպես հեղափոխության առաջին օրից Նիկոլ Փաշինյանը չի իմացել իր անելիքը երկրի ղեկավարի պաշտոնում։ Ուղղակի այն ժամանակ այդ էֆորիայի փուլում դա նվազ նկատելի էր, եթե նկատելի էր, հնարավոր չէր դեռ հանրությանը բացատրել այդ հանգամանքը, բայց հիմա դա բոլորն են տեսնում։ Դուք շատ հասկանում եք, ես չէ, կուզեի այստեղ մի քիչ ավելացնել։ Վերցրեք ցանկացած բոլորդ։ Լինի դա Ղարաբաղյան կորցանար քաղաքականություն, լինի դա դատական բարեփոխումները, լինի դա երկի առաջ կանգնած որևէ այլ կարևորագույն հարց, սահմանադրական դատարանը, մարտի 1-ի բացահայտումը, սահմանադրական սահմանության փոփոխությունները, չի եղել մեկ հարց, որտեղ Նիկոլ Փաշինյանն իր անելիքն իմանա եւ այդ անելիքը իրագործի։ Բոլոր հարցերում շարեք ժամանակագրորեն նրա հայտարարությունները, 100 հակասություն կգտնեք։ Սա է, հիմա ինքն էլ չգիտի իր անելիքը։ Այսօր Նիկոլ Փաշինյանը զբաղվում է բացառապես մեկ բանով։ Ինքն աճեցրել է նախկին հանցավոր ռեժիմին, ինքը աճեցրեց, այսպես դարձրեց վտանգ, հիմա դրանով վախեցնում է հասարակությանը։ Եվ հասարակությունը, եւ այսպիսի վտանգ կա, բայց այդ վտանգը, այդ վտանգին պիտի դիտել այս երկու երկուսի համակցության մեջ։ Երկուսն էլ, որովհետև նրանք միմյանց դաշնակիցներ են, նրանք իրար թթվածին են տալիս։ Նիկոլ Փաշինյանը հասարակությանը վախեցնում է, որ տեսեք, եթե ես չլինեմ, կգան այս հանցագործները, հասարակությունը իրենց զգում է պատանդի կարգավիճակում, մի կողմում ոչ ադեկվատ իշխանություններն են, մյուս կողմում հանցավոր, այսպես Հայաստանը կեղեքած, հարյուրավոր այսպես հանցանքներ գործած իշխանությունն է։ Թեև Տեր Պետրոսյան բացատրել է իր այդ քայլի դաշնակի առաջարկի իմաստը, բացատրել հանցագործները դրանք։ Հիմա կարադառնանք դրան։ Եվ այս երկուսի ժողովրդն էլ երկուսին մերժում է։ Բանաձևը երկու այս ուժերին մերժելն է եւ վերադառնալը իրատեսության քաղաքականությանը։ Մերժել դաշին կազմելով։ Չէ, մերժել այս երկուսի իշխանության գտնվելը։ Հիմա ինչ վերաբերում է առաջարկին։ Այդ առաջարկով Տեր Պետրոսյանը պետության համար լուծում էր հետևյալ հարցը։ Ապահովում էր Նիկոլ Փաշինյանի հերացումը իշխանությունից, որը միայն լավ դրական նշանակություն ունի Հայաստանի համար որպես պետություն, եւ կանխում էր Ռոբերտ Քոչյանի հնարավոր վերադարձի իշխանության, որը միայն դրական հետևանք կարող է ունենալ Հայաստանի համար։ Բայց դուք իշխանության ներում ՀՀԿ-ի եւ դաշնակցության։ Չէ, կներեք, ոչ մի դաշնակցություն չէ, այդ հետո է Քոչարյանը, չէ, Ռոբերտ, ներողություն, դա Քոչյանի որոշումն էր գնալ եւ դաշնակցել դաշնակցության հետ։ Խնդիրը հետեւյալն էր, Հայաստանում ձևավորվելու էր տեխնոկրատներից ձևավորված եւ փորձառու վարչապետի գլխավորությամբ մի կառավարություն, որտեղ որևէ պաշտոն չէին զբաղեցնելու նախկին նախագահները։ Տեր Պետրոսյանը իրեն, Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչյանին եւ Նիկոլ Փաշինյանին այս առաջարկով հանում էր քաղաքականությունից եւ դաշտը թողնում էր ավելի թարմ, նորացված նոր վարչապետի, որը կարող էր հասարակությունում համերաշխության այսպես սերմեր ցանել
Եվ մենք կարողանայինք դուրս գայինք այս ճգնաժամից։ Ինչու եմ սա ասում, համերաշխությունը շատ կարևոր էլեմենտ է, որովհետև բոլոր ազգերը, նայեք, ովքեր համաշխարհային պատմությանը եթե հետևեք, բոլոր ազգերը, ովքեր բախվել են նման աղետի, նման կատաստրոֆայի, սթափվել են, նստել են նախկինում իրար կոտորածները, իրար հոշոտածները մի սեղանի, լուծում են գտել, գիծը քաշել են, որից հետո հասարակությունը հանգստացել է եւ սկսել է այդ ժողովրդը երկիր կառուցել։ Սա լավագույն միջոցն էր։ Ցավոք, եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը առաջնորդվեցին անձնական մոտիվներով, ոչ թե պետական։ Այսօր դրա համար մենք ունենք այս լարվածությունը, որտեղ երկու հիմնական, այսպես, անձնական մոտիվներով հիմնական վարքով առաջնորդվող գործիչներ սպառնում են միմյանց ատամներ ջարդել, պողպատյա, չգիտեմ ինչեր անել, դուելի հրավիրել, վրեժ լուծել, բոլորին բռնել, փեշերից բռնել, բերել ստեղ, եւ այս ընտրությունը, եթե հանկարծ Հայաստանի ժողովրդը սխալ ընտրություն արեց, մի նոր աղետ է բերելու մեր երկրի գլխին։ Ցավոք։ Դուք նկատի ունեք այդ կողմից մեկին ընտրելը։ Այս կողմից մեկի հաղթանակը Հայաստանին տանելու է ավելի մեծ ցնցումների։ Այդ համերաշխության գաղափարը շատ կարևոր է, պարոն Մուսինյան։ Եթե չկա համերաշխություն, դա նշանակում է չկա ստեղծագործական մթնոլորտ, չկա պետության ապագայի մասին խոսակցություն, այլ հայհոյանք եւ այլն, հա։ Հիմա այս ընտրություններում, եթե այն ամենանիվ խայտաբղետ խորհրդարան ստեղծվի, հակն էլ մտնի Քոչարյանն էլ, Փաշինյանն էլ, չգիտեմ, ԲՀԿ լուսավոր, մյուսներն էլ այսպես մտնեն, հա, հնարավոր չի այդ կարմիր գիծը քաշել անցյալի միջև եւ մի համաձայնության գալ քաղաքակիրթ, քաղաքական ուժերի միջև, որ լավ, մենք այլևս չենք թալանելու, մենք այլևս ընտրություն չենք կերցելու, մենք այլևս իրար թշնամի չենք լինելու, մեր գեր նպատակը այսպես պետության կառուցումն է։ Այ սա միֆ է, ուտոպիա է, թե դեռ հնարավոր է զգաղափարեն հասնել։ Զգաղափարը հնարավոր է իրականացնել, բայց հնարավոր չէ իրականացնել, եթե իշխանության գլխին հայտնվեն այդ երկու մարդիկ։ Եթե կլինեն, եթե իրենք հանուն պետության իրենց հետ քաշեն, Տեր Պետրոսյանն իր պատրաստակամությունը արդեն հայտնել է։ Իրեն հետ քաշել եւ չհավակնել այս պարագայում, նման լուծման պարագայում որևէ պաշտոնի։ Տեր Պետրոսյանը իր հավակնությունը հրապարակ հանդիպման հետո հրապարակավ հայտարել է։ Եթե նման պատրաստակամություն լինի նաեւ մնացած կողմերում, համաձայնություն միշտ հնարավոր է։ Եվ իշխանության ձևավորել, ստեղծել այնպիսի մի կառավարություն, մի այնպիսի վարչապետի գլխավորությամբ, որը ինչ որ առումով կվայելի հասարակության շրջանակների վստահությունը եւ որը կարողանա այդ ձեր ազգային համաձայնության մթնոլորտ ձևավորել, դա հնարավոր է, բայց այդ մարդը տարբերակներ կարող են, գործիչները կարող են տարբեր լինել, դա չի իրական։ Հավատացեք, հավատացեք, երբ որ նման պատրաստակամություն դրսևորեն քաղաքական գործիչները իրենց ամբիցիաները հետ քաշել, պետության ամբիցիաները առաջ դնել, այդ մարդիկ կգտնվեն, վստահ եղեք։ Նախագահ Տեր Պետրոսյանը մերժեց Նիկոլ Փաշինյանի առաջարկը գնալ եւ բանավիճել։ Այս տարիների ընթացքում առաջին նախագահին, թե Փաշինյանը, թե դուք շատ լավ տեղյակ եք, ինչ ուժեր մեղադրել են, որ հողերն էր հանձնում, Ղարաբաղն էր հանձնում, կոմիակ լուծումը, Ղարաբաղ Ադրբեջանի կազմ վերադարձնելն էր եւ հանգիստ ապրելը, Սերգո ջան, լավ չես ապրել այդ հայտարարությունը համ հիշեցնելով։ Հիմա ճիշտ չէ լինի, որպեսզի առաջին նախագահ գնար եւ հեռուստաեթերում համայն Հայաստանի առաջ այս բոլոր մեղադրանքներին պատասխաներ եւ ինչպես ինքը ասեց, ինքնասպանության ենթարկեր Փաշինյան։ Տեսեք, դուք մեղադրանքներ նշեցիք։ Ղարաբաղը Ադրբեջանի կազմ թողնելը դա սուտ է։ Ընդ որում երկրի ղեկավարի շուրթերից հնչող սուտ։ Սա առաջին սուտը չէ, ես մի առիթով նշել եմ, որ սուտը այս իշխանության այցեքարտն է։ Երկրորդ, մեղադրում են Տերպրեսյան, որ ուզում էր հողերը հետ տար, ով տվեց հողերը։ Ոչ միայն հողերը տվեց, Ղարաբաղի մի մասը տվեց, երկրի լավագույն սերունդը տվեց։ Դա էլ մի կողմ, հասկանում եք, հնչում են
ֆորմալ առումով մտքեր, որոնք իրականում մտքեր չեն։ Այսինքն մտավարժանքներ են։ Դրանց միտք անվանել բանական մարդու, այսպես ասենք, կիրթ ինտելեկտուալ մարդու տեսանկյունից չի կարելի։ Հիմա Տեր Պետրոսյանը պատասխանեց, ինչու է մերժել։ Ես իմ կարծիքն էլ ունեմ։ Բանավեճի համար անհրաժեշտ է, որ դիմացից հնչի միտք։ Հիմա խնդրում եմ, ասեք Նիկոլ Փաշինյանի արտահայտած մի միտք։ Մի միտք այս ամբողջ 3 տարիների ընթացքում որևէ բանի վերաբերյալ։ Ես ես կարող եմ հուշել, օրինակ, Նիկոլ Փաշինյանը հայտարել է, որ ճիշտը սխալվելն է, եւ սխալվելն է հաջողության գրավականը։ Նա մի այսպես տրակտատ էր գրել, որ հաջողության գրավականը սխալներ գործել։ Պատահածմից մի քանի օր առաջ է։ Չէ, չէ, մի քանի ամիս առաջ։ Ամիս էր։ Հա։ Հայտարել է, որ թշնամությունը հնարավոր է կառավարել, օրինակ։ Ես չգիտեմ գիտականները։ Հա, ես հավանաբար նկատի ունի, որ մենք այստեղից չգրգռենք, իրենք այնտեղից չգրգռեն։ Դուք հավանաբար մի բան նկատի ունենաք, մյուս մարդը հավանաբար այլ բան նկատի ունենա։ Ես չգիտեմ, որը կա, որը գիտնական, որը կասի ինչ է նշանակում թշնամությունը, թշնամության շղթան կառավարել։ Ինձ հայտնի չէ։ Եթե մեկը գբացատրի, ուրախ կլինեմ, հավանաբարով չէ։ Եվ այսպիսի լիքը, այսպես ինչ ասեմ, նորից ֆորմալ առումով մտքեր, բայց իրականում մտավարժանքներ։ Չի կարելի բանավիճել, երբ մի կողմում միտք է, մյուս կողմում աղմուկ, ժխոր։ Դա բանավեճ չի, կներեք։ Դե մի գուցե կոնսենսուս պետք է կայացնել, որ ինչի կոնսենսուս, որ միտք արտահայտվի։ Եթե միտք արտահայտվեր 3 տարում կարտահայտվեր, 18 թվից էսքում մի միտք արտահայտվեր։ Տեր Պետրոսյան չէր զգուշանում, որ Փաշինյանը կներկայանա փաստաթղթերով, սեղանին կդնի ինչ-որ փաստաթղթեր, ոչ միայն իրեն վերաբերող։ Փաշինյան թող հիմա էլ ներկայացնի, ի՞նչն է իրեն խանգարում։ Ի՞նչ փաստաթղթեր։ Թող ներկայացնի, խնդրեմ։ Պարոն Մոսինյան, այստեղ ձեր Հայ ազգային կոնգրեսի ծրագրի ներկայացման առաջարկեցիք, դուք քիչ առաջ եք բերում, հա, Ռուսաստանի Դաշնության Միսկի խմբի հետ ակտիվ բանակցություններ սկսել, որ միտված կլինի հստակեցնելու Արցախի անորոշ կարգավիճակը, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև փոխադարձ վստահության ձևավորմանը, եւ ինչը թույլ կտա հասնել հակամարտության դադարեցման մասին պայմանագիր կնքելուն հող պատրաստի հետագա հարաբերություններին։ Հիմա Ալիևը այնտեղից ասում է, եկեք խաղաղություն հաստատենք իրար հետ, ուղղակի ճանաչեք մեր տարածքային ամբողջականությունը, Արցախն էլ մեր կազմում։ Որն է ձեր տեսակետ, Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատելու գինը որը կարող է լինել։ Դե ես քիչ առաջ բացատրեցի, մինչև մենք չգանք, չտեսնենք Հայաստանը ինչ պոտենցիալ ունի։ Հա, բայց դուք հիմա գիտեք, չէ՞, Ադրբեջանի համեմատ ինչ պոտենցիալ ունի Հայաստանը։ Ինչ մտադրություններ կան եւ տարածաշրջանի վրա ազդեցություն ունեցող երկրներում եւ հատկապես Ռուսաստանում։ Տեր Պետրոսյանը սա շատ լավ բացատրեց։ Սա կլինի անլրջություն, եթե մենք հիմա տեսակետ արտահայտենք, թե ինչ հնարավոր բնագից է հնարավոր նվաճել։ Այս պոտենցիալի ամբողջական ինվենտարիզացիայից հետո մենք արդեն ժողովրդին կասենք, գիտեք, մենք ունենք այս հնարավորությունը։ Դուք գիտեք, Տեր Պետրոսյանը երբեք ժողովրդին չի խափել, նա այն եզակի գործիչն է Հայաստանում, որ որևէ անգամ ժողովրդին սուտ խափելը մի բան է, ճշմարտությունը մինչև վերջ չասելը մի ուրիշ բան է։ Ճիշտ է, ճիշտ է, ճշմար եղել են, օրինակ եթե ասեմ։ Այո, միգուցե դուք զգուշանում եք այդ, որ ընտրածան չկորցնեք, այլ զգուշանում եք բանականից, որ մենք չենք կարող Ղարաբաղը պահել, այդ նախադասություն չեք ասում։ Ոչ, ներուժ։ Ճշմարտություն կարելի է չասել եւ դա անում են բոլոր իշխանությունները, ինչու։ Օրինակ, մեկ օրինակի վրա բացատրեմ, թե ինչու։ Օրինակ, 90-ականներին եղել են օրեր, երբ Հայաստանը ունեցել է մեկ օրվա հացի պաշար։ Նման ճշմարտությունը ժողովրդին չի ասվել եւ նաեւ հոգեբանական եւ խոճապ չտարածելու կան այդպիսի դեպքեր լինում են, երբ որ իշխանությունը իսկապես ճշմարտությունը կարող է չասել։ Սա բոլոր իշխանություններին է վերաբերում, եւ Հայաստանի, եւ աշխարհի բոլոր իշխանություններին։ Դա շատ նորմալ պրակտիկա է։ Բայց խոսել եւ խոստում տալ մի բանի, որը դու դեռ չես հաշվարկել, դու դեռ չգիտես բոլոր քո հնարավորությունները եւ դու ժողովրդին նման խոստում տալ, նորից եմ կրկնում, Հայաստանում Տեր Պետրոսյանն այն եզակի գործիչը, որը երբեք նման բան չի արել։
Եվ մենք անկեղծորեն ասենք, մենք դեռ պիտի իմանանք բոլոր հնարավորը, այսպես ասենք, ամբողջ կոնֆիգուրացիան Հայաստանի պոտենցիալը, Ռուսաստանի մտադրությունները, տարածաշրջանային երկրների մտադրությունները, որպեսզի մենք կարողանանք ժողովրդի հետ անկեղծ խոսել, թե ինչն է հնարավոր։ Դուք այստեղ ձեր խոսքում բերում եք, որ Մինսկի խմբի հետ եւ Ռուսաստանի, հա, Ռուսաստանը այսպես զատում եք ինքը կամ Մինսկի խմբում մի հատ էլ առանձին։ Զատում են երկու անգամ։ Մինսկի խմբում կա, որովհետեւ այնուհետև դեռ այդ ձևաչափը գործում է։ Երկու հանգամանքով է դա առանձնացում։ Նախ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, եւ երկրորդ Ռուսաստանը մի քանի անգամ, միգուցե մի քանի տասնյակ անգամ ավելի շատ ներգրավված է նաեւ ռուս խաղաղապահների արկայության Ղարաբաղյան հակամարտության մեջ։ Նաեւ Ռուսաստանի հետ են մեր ռազմական, այդ թվում փոխօգնության պայմանագրերը։ Դրա համար է Ռուսաստանը առանձնացվում այս հանգամանքների պատճառով է Ռուսաստանն առանձնացել։ Մենք անվտանգության հարցին կգանք, երբ նախագահ Տեր Պետրոսյանը ասում է, որ օրինակ կործանարար կլինի կամ հերթական ձախողումների փուլը կմտնենք, եթե Հայաստանի իշխանությունը, չգիտակցի, դա Պոպովի այդ հայտնի արձագանքի վերաբերյալ էր, ապա ասում են, որ եթե իշխանությունը, չգիտակցի, ինչ մարտահրավերներ են, որ Ռուսաստանի Դաշնությունը այս տարածաշրջանում գլխավոր դերակատարը նաև Արցախի հարցում եւ գործընթացը կրկին Մինսկի խումբ տանելու փորձեր լինեն, այդ պարագայում նոր արհավիճներ են սպասվում, հա։ Ռուսաստանի Դաշնությունը շատ կոնկրետ բան է ասել Արցախի հարցով, որ կարգավիճակի հարցը այսօր չի կարելի քննարկել, դա պետք է սպասել այն փուլին, երբ որ ժողովուրդները կենցաղի մակարդակում կսկսեն շփվել, երբ որ ապա շրջափակում տեղի կունենա։ Այսինքն ես հասկացա այսպես առերևույթ, որ նախագահ Տեր Պետրոսյանը կողմը ռուսական այս ծրագրին, որը կարգավիճակի հետաձգման եւ ժողովուրդների սերտացման տարբերակի կողմնակից է, ճիշտ եմ հասկացա։ Չէ, խնդիրը այստեղ ուրիշ տեղում է։ Խնդիրը հետեւյալն է. հնարավոր է հիմա կարգավիճակ հստակեցնել, թե չէ։ Միգուցե հնարավոր է, բայց եթե հնարավոր է, որևէ մեկը պիտի ցույց տա այդ ճանապարհը։ Միգուցե հնարավոր է, միգուցե ամեն ինչ հնարավոր է, միգուցե հնարավոր է, որ դուք վաղը դառնաք միլիարդատեր, միգուցե։ Ամբողջ հարցը հետևյալն է, պիտի ցույց տալ այդ ճանապարհը, որը եթե հնարավոր է այսօր այդ կարգավիճակը սահմանել։ Ավելին ասեմ, այսօր Հայաստանը, քանի որ ծնկած վիճակում է, եթե նման բան տեղի ունենա, ապա դա իշա Հայաստանի տեղի չի ունենալու։ Հետևաբար այս հարցին պիտի մոտենալ շատ զգուշ։ Նախ Հայաստանի ներուժը մեծացնել, ներքին կառավարելիությունն ապահովել, երկրում հանդուրժողական մթնոլորտ ստեղծել, տնտեսական զարգացում, բանակի վերականգնում, պիտի հնարավորինս այս խնդիրը այսպես զգուշորեն մոտենալ։ Որևէ մեկը այսօր չունի այդ հարցի պատասխանը։ Ով որ կհայտարարի, որ ինքը ունի այդ հարցի պատասխանը, ինքը խափում է ժողովրդին։ Նույնիսկ եթե ասում ենք կգանք իշխանության եւ կճանաչենք Արցախի անկախությունը։ Լավ, հետո ճանաչեցիր։ Ինչ է դա լինելու։ Բանն էլ էր, Նիկոլ Փաշինյանն էլ էր սպառնում։ Սերժ Սարգսյանն էլ էր սպառնում։ Ամբողջ հարցնեն է, կարող ես ամեն ինչ, կարող ես ճանաչել ընդհանրապես ամբողջ մերձավոր արևելքը որպես Հայաստանի տարածք։ Հետո ի՞նչ է դա տալու, ասենք, չգիտեմ, այս քարոզարշային մասնակցում են մարդիկ ինչ-որ քարտեզներով, գրեթե ծովիսով Հայաստանի, եւ ասում են, մեզ ընտրեք, սա կլինի։ Հետո սենց քարտեզ են գծում բերում, հետո ճանաչեցինք։ Դրա հետևանքը ի՞նչ է լինելու։ Մենք վերջապես պիտի հասկանանք, որ քաղաքականությունը ցանկությունների ոլորտ չէ։ Ով ինչ երազանք ունեցել է պատանեկության կամ, չգիտեմ, դեռահասության շրջանում, այդ իր բոլոր ցանկությունները բերել է կապել է ժողովրդի վզին։ Հետո մենք էս պետության գլխին ինչքան օին կարող ենք բերել, կներեք բանի օտար տերմինի համար։ Ինչքան կարելի է։ Դուք Ադրբեջանի հետ մոտակա շրջանում խաղաղություն կամ ոչ պատերազմ կամ վիճակ ո՞նց եք պատկերացնում։ Պատկերացնում ենք հետևյալ կերպ գալ եւ ընդգրկվել բանակցությունների մեջ այդ խնդիրների շուրջ։ Ասում եմ, մինչեւ Ղարաբաղը մեզ չտակ չի։ Այդ խնդիրների շուրջ։ Դե ես ասում եմ, մինչեւ մենք չգանք, չհասկանանք ինչպիսի իրավիճակ է։ Հասկացա դա։ Լսեք, որևէ մեկը այսօր չի կարող այդ դեղատոմսն առաջարկել։ Ով առաջարկեց, խափելու է ձեզ, Ռոբերտ, ձեզ, մեզ, բոլորիս։
Պարմոսինյան, հայազգային կոնգրեսը այն ուժերից է եղել, որ օրինակ Թուրքիայի հետ հարաբերությունների հարցը նաև բարձրացրել, օրինակ 17-ին, ես հիշում եմ նախընտրական իր ելույթում Տեր Պետրոսյանն ասաց, որ Թուրքիան թշնամական քայլ չի արել Հայաստանի նկատմամբ. Հիմա հետաքրքիր է, երբ որ Թուրքիան օրինակ կարող է Հայաստանի մասին, Հայաստանի շահերի մասին խոսել Ռուսաստանի Դաշնության հետ, ինչու պետք է շահագրգիռ լինեն Հայաստանի հետ հարաբերություններ կարգավորելու, եթե դուք Հայազգային կոնգրեսը գա իշխանության կամ ընդհանրապես մաս կազմի իշխանության, ինչ պրոցես եք դուք տանելու Թուրքիայի ուղղությամբ։ Պետք է դարձնենք այնպիսի երկիր Հայաստանը, որ խոսի քեզ հետ։ Թույլես չեն խոսում։ Կդարձնես նորմալ, պրագմատիկ, իրողությունների վրա հիմնված նորմալ երկիր կխոսեն։ Սա է ճանապարհը, ամբողջ բանի կենտրոնական առանցքը սա է, թե մենք ինչ երկիր ենք կառուցում։ Կառուցում ենք իրատեսական, նորմալ, աշխարհի վրա մուննաթ չեկող, մեր հավակնությունները, մեր վերմակի չափ սահմանող պետություն, կխոսեն մեզ հետ։ Չենք կառուցի այդպիսի պետություն, կբախվենք հաջորդ կատաստրոֆային, Ռոբերտ ջան։ Այստեղ ոչ մի միստիկա չկա։ Պարզ բանաձև է։ Կառուցում ենք իրատեսական երկիր, իրատեսական քաղաքականությամբ, մեր ուժերի ներածին չափով շահելու ենք։ Չենք կառուցելու, գնալու ենք այսպիսի, ինչ ասեմ, այս քաղաքական թատրոնի հետևից դուժվելու ենք։ Բայց դուք չեք կարծում, որ այս հարցում ազգային և պետական շահերը որոշակի հակասության մեջ են մտնում, և Հայաստանում կարող է լինել մի իշխանություն, որը այսպես սփյուռքին ցանկություններին կարող է դեմ գնալ, դե օրինակ ցեղասպանության հարցը չդարձնել միջազգային օրակարգի հարց։ Հայաստանի պետական շահերը բարձրագույն կետն են։ Սա է, որովհետև եթե լինի այլ կերպ, կլինի ազգ, բայց չի լինի պետություն։ Մենք էլի կգնանք, մենք այսպես ծվեն-ծվեն ամբողջ աշխարհում, սրճարաններում, չգիտեմ, ակումբներում կլացենք մեր պետության բանը, դարդը, որ էլի կորսեցինք պետություն։ Պետության շահերը բարձրագույնն են։ Դուք պատրաստ եք դիմակայությանը։ Ես մի օրինակ բերեմ։ Դուք գիտեք ինչ լարված հարաբերություններ են մշտապես լինում հրեական Սփյուռքի և Իսրայելի կառավարության մեջ։ Եվ գիտեք, ինչ դաժան արձագանք է արժանանում իսրայելական հրեական Սփյուռքը Իսրայելի կառավարության կողմից, որտեվ Իսրայելի կառավարության վրա դրված է պետությունը պահպանելու, անվտանգությունն ապահովելու, այն զարգացնելու պատասխանատվությունը, որը դրված չէ որևէ համայնքի վրա։ Նրանք ունեն բարոյական, ազգային պարտավորություն, բայց չունեն դրա քաղաքական պատասխանատվությունը։ Այնպես որ այստեղ հակադրություն պետք չի փնտրել, այստեղ հակադրության հարց չկա, կա Հայաստան և Հայաստանի ազգային պետական շահերը բարձրագույնն են, անսակարկելի են։ Լավ, մենք խոստացանք անվտանգային հարցից էլ խոսել, ձեր կոնցեպտը… Ես թված խոսեցինք արդեն, չէ, հա, ես մի հատված կա, առաջարկում եք ստեղծել Ռուսաստանի հետ երկկողմ ռազմավարական հարաբերությունների խորհրդարան և դրանց ներդաշնակեցման ուղղված նոր մեխանիզմներ, որոնք թույլ կտան չեզոքացնել սպառնալիքները, սրանք ձեր խոսքից են… Պարոն Մոսինյան, բայց այսպիսի մի հարց է առաջանում. Հայաստանում կա ռուսական ռազմաբազա, հայ-ռուսական համատեղ զորախումբ, մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, մենք ԵՏՄ-ի անդամ ենք, այսինքն ինտեգրված ենք ռուսական աշխարհին, այսպես ասած, այդ կառույցներին, հա, էլ ինչ կա խորացնել, այսինքն էլ ինչ կարելի անել, որ կատարեն մեր նկատմամբ դաշնակցային պարտականությունները, օրինակ։ Նախ ձեր հարցի վերջին մասը ես կարծում եմ կորեկտ չէ, երկրորդ կորեկտ չէ այն իմաստով, որ մենք չունենք փաստ, որ ինքը չի կատարել իր դաշնակցային պարտավորությունները, սա բայց թողնենք մի կողմ։ Բայց դիմեցինք, չէ՞, սահմանի հետ կապված ռուսական ՅԱՏՄ-ին դիմեցինք։ ՀԱՊԿ-ին, ներողություն, ՀԱՊԿ-ին, ներողություն եմ խնդրում, բայց հարաբերությունների խորացման տեղ միշտ կա։ Միշտ կարելի նոր մեխանիզմներ ձևավորել, որոնք կամ կփոխարինեն հին մեխանիզմներին, կամ այդ հին մեխանիզմների հետ համակցությամբ ավելի արդյունավետ կդարձնեն անվտանգային համակարգ։
այդտեղ մենք բան չունենք, այսպես ցանկացած ոլորտում, տնտեսության ոլորտում միշտ հարաբերությունների խորացման տեղ կա, ասենք, չգիտեմ, այսօր մենք Իրանի հետ ունենք շատ լավ տնտեսական հարաբերություն, բայց միշտ խորացման տեղ կա, միշտ կարելի ավելի նոր ոլորտներ ներգրավել, հյուսարաբ միջանցքը կարելի է ներգրավել, այնպես որ այդտեղ բանի լիմիտի հարց չի, խնդիրը ելակետը ոչ թե լիմիտն է, այլ ելակետը Հայաստանի անվտանգության ապահովումն է, սա պիտի լինի Հայաստանում իշխանության սուրբ պարտականությունը, մի բան, որը չակերտավոր ասած փայլուն կերպով ձախողեց Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանն էր մեղա, որ Ռուսաստանը ռազմական աջակցություն ցույց տվեց նույն ադրբեջանցիներին սահմանից դուրս մղելու համար, ինչ Նիկոլ Փաշինյանն էր մեղա, որ Ղարաբաղյան նման արկածախնդրության պատճառով մենք ստացանք պատերազմ, որից հնարավոր էր խուսափել, ստացանք այսպիսի պարտություն, էական հարված հասցվեց մեր անվտանգային համակարգին բանակին, մեր պետական համակարգին ընդհանրապես, երկրի կառավարելիությանը, և սրա միակ պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Այլ բան է, որ ինքը ստացել էր, այո, ծանր ժառանգություն, բայց կներեք, հենց ծանր ժառանգությունը պիտի լիներ նրա համար ելակետ, որ ինքը վարեր տասնապատիկ զգուշ քաղաքականություն։ Սա է։ Շնորհակալություն, վերջում կարող եք մեզ դիտողներին դիմել, ձեր ընտրողներին։ Ես մեր հեռուստադիտողներին, մեր քաղաքացիներին կդիմեի հետևյալ հորդորով։ Մենք բախվել ենք մի մեծ աղետի 2020 թվականի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին, և հիմա քաղաքական ուժերը, այդ թվում իշխանությունը, փորձում են ստեղծել մի իրավիճակ, առաջնորդվելով բացառապես անձնական շահերով, որը ստեղծել մի իրավիճակ, որը Հայաստանին տանելու է նոր ցնցումների։ Ես ձեզ կոչ կանեի այս ընտրություններին վերաբերվել մեծ պատասխանատվությամբ, ես հավատում եմ մեր ազգի ողջախոհությանը, և որ իրենք ճիշտ ընտրություն կկատարեն։ Շնորհակալություն պարոն Մուսինյան զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ում զրուցում ենք Հայազգային կոնգրեսից պատգամավորության թեկնածու Արման Մուսինյանի հետ։